Եվ չնայած նոր տարվա տոնական տրամադրության մի մասն էլ ձյունն է ապահովում, բայց եւ այնպես առանց ձյան փաթիլների էլ ամանորյա տոնակատարությունները չեն տուժում։ Տաքու արևոտ Արցախում ձմեռ պատնու ձյունանուշը տաքանում ու ջերմ բարեմաղթանքները շրայլում են յուրաքանչյուր Արցախցու։ Ստեփանակերտի փողոցները վաղ առավոտից տրամադրությունների առատությամբ էին գունավորվել։ Աշխույժ մանուկներ, քաստրավենիքով ու նվերներով ծանրացած ուսապարկերով ձմեռ պապիկներ ու հեքիաթային ձյունանուշիկներ։ Տոնական երաժշտության ներքո ձմեռ պապիկի կախարդական գավազանը իրականություն է դարձնում յուրաքանչյուրի երազանքը, իսկ բոլոր փողիկներն արդեն մի քանի օր է հավաքվում են մի հարկի տակ և սիրված հերոսների հետ հրաժեշտ տալիս անցնող տարվան։ Թվում է չկա առավել ուրախ որևէ բան, քան տեսնել երեխաների ուրախությունն ու այն հաճույքը, որ ապրում են երեխաները այս օրերին։ Դպրոցներում հանդեսները արդեն մի քանի օր է շարունակվում են, իսկ նախադպրոցական տարիքի երեխաների համար այսօր երկրորդ օրն է։ Օրական 4 սեանսով կազմակերպում են, յուրաքանչյուր սեանսի համար մենք ընդգրկում ենք մինչև 250 երեխաներ։ Տարեմուտն ազդարարող հերոսներն այսօր հասրել են Իներ Ստեփանակերտի բոլոր փողոցներում, 2015-ի շունչը փոխանցել յուրաքանչյուրին, իսկ հավատը, որ տարի նախորդից ավելի երջանկաբեր է լինելու, փոխանցել տնից տուն։ Ամանորյա անչափ սպասված հյուրերի շքախումը Ստեփանակերտ էր հասել շրջաններից։ Աշխույժ ձմեռ պապը մի հարկի տակ էր հավաքել նաև Շուշեցի մանուկներին։ Նրանք երգել են, պարել, արտասանել տարվա ընթացքում սովորած բանաստեղծությունները, հասցրել բարեմաղթել։ Այսպիսի հանդես առաջին անգամ կազմակերպում Շուշիում։ Նախարարության կողմից 2-6 տարեկան երեխաներին տրամադրվել են ամանորի նվերներ Ղարաբաղ Տելեկոմի հովանավորությամբ, ու քանի որ Շուշիում կոնկրետ մոտ 400 այդ տարիքի երեխա կա, ավելի հեշտացնելու համար նվերները բաժանելու հարցում և ինչու չէ նաև երեխաներին տոնական տրամադրություն հաղորդելու, երեխաների տրամադրությունը բարձրացնելու նպատակով նախատեսվել է տոնական հանդես։ Այս տարի ավելի աշխույժ է, աշխույժություն է մտցված քաղաքում։ 2015 թվականին Շուշի բնակչության, ոչ բնակչության սպասելիքները այն է, որ առաջին հերթին խաղաղության տարի լինի։ Մեծանիսավորությամբ են դիմավորում ամանորը նաև Քաշաթաղում։ Բերձորցիները մեծ ու փոքրով հավաքվել էին գլխավոր տոնացարի շուրջը։ Նոր տարվա գալուսնավետող տոնը շատերիս համար է սիրված, իսկ քաշաթաղցիների համար այն այլ իմաստ ու խորհուրդ ունի։ Ազատագրված հայրենիքի այս հատվածն իրենց ամենօրյա արարումներով շնացողներն ամեն տարվա հետ նոր հույսեր ու ակնկալիքներ են փայփայում։ Տասնյակ բնակելի տներ Աղավնոյում, Իշխանածորում, շուրջ 500 ընտանիք կարողացել է բարելավել իր կենցաղային պայմանները։ Հուսանք, որ գալիք 2015 թվականը կլինի մեր համար առավել հաջողված, նորանոր ձեռքբերումների ու հաջողությունների տարի։ Թող 2015 թվականը իր հետ բերի միայն ու միայն ժպիտ, սեր, ուրախություն ու շատ-շատ երջանկություն, խաղաղություն բոլորին, շնորհավոր ձեր նոր տարին։ Արդեն որերորդ տարին ամանորի տոնակատարությանը քաշաթաղցիների հետ միասին մասնակցում է նաև Քաշաթաղի բազմազավակ ընտանիքների հիմնադրամի ղեկավար Գուրգեն Մելիքյանը։ Նրա նախատեսած նվերները հաճելի անակնկալ էին հատկապես փոքրիկների համար։ Եկեք ամեն մեկս ձեռք-ձեռքի տված հզորացնենք հայոց երկիրը, պաշտպանենք այն, որովհետև դա ձեռք է բերվել մեր եղբայրների, մեր քույրերի զոհաբերությունների գրով։ Այսօր էլ դուք ամեն ինչ անում եք, որպեսզի զարդարվի հայոց երկիրը։ Խոնարհումով ձեզ ուզում եմ շնորհավորել և ամենայն բարի կամենամ, որպեսզի մենք ավելի քիչ վիշտ ունենանք, ավելի շատ ուրախություն և հզորանա երկիրս հայոց։ Նոր տարվա գալուստը նաև առիթ է ամփոփելու անցնող տարվա արդյունքները։ Ոմանց համար ավարտվող տարին բարեբեր էր, ոմանք էլ մեծ հույսեր ունեն գալիք 2015-ից։ 2014 թվականին ուրեմն ավարտել եմ դիզայնի բաժինը և ստացել եմ վկայական, ունեցել եմ բազմաթիվ հաջողություններ սպորտի առումով, մասնակցել եմ բազմաթիվ միջոցառումների և մրցույթների։ 2015 թվականին ավարտել եմ դպրոցս և հուսով եմ, որ կընդունվում եմ այն բաժինը, որտեղ ես եմ հենց ցանկանում, մանկավարժական կամ գեղարվեստի ակադեմիան։ Այս տարին Քաշաթաղում առատեր և ձեռքբերումները և ցավոք սրտի կորուստները, բայց ամեն դեպքում Քաշաթաղցին միշտ եղել և մնում է լավատես, երբեք չենք հուսահատվել և հակառակը միշտ լցված ենք եղել
շատ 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 բյուր երազներով ու այդ երազանքները հուսով ենք, որ եկող 2015 թվականին անպայման կդառնան իրականություն։ Բերձորի գլխավոր տոնացարի մոտ կազմակերպված միջոցառման ավարտին Ձմեր Պապերն ու Ձյունանուշերն այցելեցին շրջկենտրոնում գործող հանրակրթական ու նախադպրոցական հաստատությունների փոքրիկ տերերին։ Ցանկանում եմ շնորհավորել բոլորի ամանորը, մաղթել հաջողություններ, ուրախություն եւ որպեսզի այս այցի տարին շատ կացք բերի։ Տոնական միջոցառումները շարունակվել են նաև գյուղական բնակավայրերում։ Ամանորի գլխավոր հերոսներին Սուսի համայնքում սպասում էին անհամբերությամբ, բարեմաղթանքների, նվերների կողքին նաև երազանքներ ունեն պահած։ Դպրոցի համար շատ սպասելիքներ, ակնկալիքներ ունենք, շնորհակալ ենք բոլոր հովանավորներին, բարերարներին, բայց լավ կլիներ, որ նոր տարին իր հետ բերեր գոնե շենքային բարենպաստ պայմաններ։ Կազմակերպված տոնական միջոցառումից անմասը չմնացին նաև քարեգահի փոքրիկները։ Ամենասպասված հյուրերին երեխաները դիմավորեցին Սմբատ Հաթոսյանի անվան պատանեկան երիտասարդական կենտրոնում։ Փոքրիկ քարեգացիներն իրենց ելույթներով, իսկ մեծերն էլ մեծ սպասումներով են դիմավորելու 2015-ը։ Կարծում եմ, որ 2015 թվականը ավելի բեղումնավոր կլինի, արգասաբեր։ Գենադի Երեմյան, Սամվել Բալայան, Հովիկ Արաքելյան, Մեր ուժամարտիրոսյան, օր